Rasan hayır zıptan yerusan Sevgi asıl rasan hayır zıptan yerusan Այսօր ես չեմ եկել ասելու որպես գերագույն հրամանատար թե ինչի են պատրաստ մեր զինվորները մեր գեներալները այսօր ես եկել եմ ասելու թե ինչի եմ պատրաստ ես Ես պատրաստ եմ զոհվելու հանուն մեր հայրենիքի հայ ժողովուրդը ծնկած չի եղել և չի լինի հայ ժողովուրդը ամուր ողնաշարով պարզ մտքով պետք է կանգնի այս հողի վրա Եվ երբ որ ասում ենք մենք բոլորը զինվորներ ենք Եվ երբ որ ծափահարում ենք այդ խոսքերի վրա մենք ասում ենք մի բան Ձեր թե երիտասարդ Կին թե տղամարդ Պաշտոնյա թե գործազուրկ Այսօր մենք միայն մի ուղերձ ենք Հղելու իրար ու աշխարհին Մենք պետք է նայենք իրար աչքերի մեջ Եվ ասենք Մենք պատրաստ ենք զոհվելու հանուն մեր հայրենիքի Մենք մեր հայրենիքը ոչ մի միլիմետր չենք զիջի Մեր իրավունքը ոչ մի միլիմետր չենք զիջի Սերժիկ Սարգսյանի ղեկավարած Հանրապետական կուսակցությունը մեծամասնական ընտրակարգով պատգամավորի թեկնածու է առաջադրել հետևյալ մականունավոր բիզնեսմենների Նեմեց Ռուբո Սասի Արտակ Լվիկ Սամո Փոխմախի Մհեշ Տպարանի Վրեժ Մապի Ալի Եվրոստանի Մանվետ Թունելի Հակոբ Պիվի Հակոբ Բուրնաշ Այս մարդիկ տեղ են գտել նաև հանրապետական կուսակցության համամասնական ցուցակում եւ այստեղ նրանց միացել են այնպիսի կարկառուն ճակերտավոր ոչ մականունավորներ, ինչպիսիք են Չորնի Գագոն, Նովոն, Շմայսը, Մխիկը, Լեննականի Վարդանիկը, Բարադի Համոն, Հուլկի Արամը Լիսկան, Լոնդիկը և իհարկե նորին գերազանցություն մուկը Դո մկին էլ ծկին է Ոչ մի մուկ և ոչ մի ծուկ չի պնստալու Հայաստանում գողերի ժամանակ անցել է Ամերիկաներից լինի Ռուսաստաններից լինի, ավստրալյաններից լինի, գտնելու ենք, բերելու ենք իրենց և իրենց գողացած ամեն լումա, ամեն կոպեկ, ամեն դոլար Ես ասում եմ, բոլոր նրանք, ովքեր Սիրո և հանդուրժողական հեղափոխությունը Նրանք ովքեր մեր ժպիտները Մեր հանդուրժողականությունը Շփոթում են թուլության հետ Ուրեմն հենց այսօր կզգան օրենքի և ժողովրդի հուսքու հակահարվածը Պարոնակ Արտուր Վանեցյան և Վալերի Օսիպյան Երկու ժամից ես լսեմ ձեր զեկույցը կատարված աշխատանքների և արձանագրված արդյունքների մասին
ձևակերպված նախադասության համար ես ներողություն կխնդրեմ 1000 անգամ, եթե պետք լինի միլիոն անգամ։ Բայց թույլ չեմ տա դրա վրա որևէ մեկը միավոր հավաքի։ Հույս ունեմ հասկանալի է, էս իմ ուղերձը։ Հույս ունեմ էս իմ ուղերձը հասկանալի է որպես զինված ուժերի գլխավոր հրամանատար։ Գերագույն հրամանատար պատերազմական իրավիճակներում։ Ասում եմ պատասխանատու։ Եվ որևէ մեկը չմտածի ժողովուրդ, խնդրում եմ ձեզ չմտածեք, հանկարծ։ Ես գիտեմ, ես դատական պրոցեսներից մեկին ազատեցին, մեկին բաց թողեցին, 1000 ու մի բանի, հանկարծ չմտածեք, թե մենք որևէ մեկի հետ կուլիսներում որևէ գործարք ենք գնում, ժողովուրդ ջան, այդ բացառված բանը չի կարող լինել, չի կարող լինել այդպիսի բան։ 687,414 քաղաքացի վստահության քվե է տվել, պողպատե մանդատ է տվել, քաղաքացիական պայմանագիր կուսակցությանն ու վարչապետի թեկնածու Նիկոլ Փաշինյանին։ Ինչ խոսք, սա խիստ պարտավորեցնող է։ Սիրելի հայրենակիցներ, մանդատը իհարկե խորհրդանշական է եւ այն ունի Հայաստանի Հանրապետության սահմանադրության տեսք։ Համեցեք, մամորչը։ Եվ այո, արդեն խոսել ենք սրա մասին, որ այս մանդատը արձանագրում է, որ Հայաստանի Հանրապետությունում հաստատվում է ժողովրդի կամքով իրավունքի եւ օրենքի դիկտատուրա հենց այս պահից, հենց այս վարքյանից եւ այս մանդատը մենք իրականացնելու ենք լիարժեք։ Այո, այս մանդատի մեջ մուրճ էլ կա, այս մանդատի մեջ սուր էլ կա, այս մանդատի մեջ բահ էլ կա, այս մանդատի մեջ կա այն ամենը, ինչ անհրաժեշտ է ազատ երջանիկ հզոր Հայաստան կառուցելու համար։ Եվ շնորհակալ ենք ձեզ այս մանդատը մեզ շնորհելու համար եւ հավատացեք, մենք այն ամենացորդ կծառայեցնենք ձեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացուն եւ ժողովրդին, Հայաստանի Հանրապետությանը եւ Արցախի Հանրապետությանը եւս մեկ անգամ սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ եւ խոնարհվում եմ բոլորիդ առաջ։ Եվ հաղթանակը պահանջում է մեզնից յուրաքանչյուրի ջանքը, ընդ որում ես հիմա ասացի տեղական ինքնակառավարման մարմիններ, պետական կառավարման մարմիններ, հիմա ավելի ընդլայնեմ, կուսակցություններ, հասարակական կազմակերպություններ, քաղաքացիական նախաձեռնություններ, բոլորը պետքա ձևավորեն ջոկատներ, ինքնապաշտպանական ջոկատներ։ Վարչապետի երեկվա կոչից հետո մի շարք համայնքների ղեկավարներ հայտնեցին կամավորական ջոկատներ ձևավորելու եւ առաջնագիծ մեկնելու մասին։ Մեզ հայտնի դարձավ, որ մինչ համայնքապետարանները զբաղվում են մարդկանց հավաքագրելով, կեսգիշերնած ձևավորվել է քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջին ջոկատը, որն արդեն մեկնել է Հայաստանի հարավ-արևելյան սահման։ Այս պահին ՔՊ ջոկատի կազմի մեջ են փոխվարչապետ Տիգրան Ավինյանը, ԱԺ փոխնախագահ Ալեն Սիմոնյանը, ԿԳՄՍ նախարար Արայիկ Հարությունյանը, Իմ քայլը խմբակցության քարտուղար Հակոբ Սիմիդյանը, падգամավորներ Սիփան Փաշինյանը, Ռոբեն Ռուբինյանը, Հայկ Գևորգյանը, Վահագն Հովակիմյանը եւ այլ։ Ժողովրդի կողմից ընտրված օրինական իշխանությանը եւ ուրիշ տարբերակ պարզապես չկա։ Աջակցեք այս կոչին, աջակցեք այս կոչին, մի վախեցեք, դուխով իմ հզոր ժողովուրդ, դուխով իմ հզոր ժողովուրդ, դուխով Տղեկ, այս վիժված
Գարշակին տեսակ, այս գարշակին տեսակ, հայ ժողովրդի, այս թերմացքին տեսակ, հազարավոր զոհերից, գերիներից, անհետ կորածներից անտեղյակ, բայց 120 դրամի համար կյանք ոգին երանք չխնայով այս էլեկտրիկ Երևանի վրիժարուին տեսակ, սխրագործին տեսակ, սա 3-ից 2-ն էր, սա 10-ից 6-ն էր, սա 1000-ից 600-ն էր, եթե 10 միլիոն են, սա 6 միլիոնն էր։ Սրանք այն մարդիկ էին, որոնք 1915 թվականից առաջ Համիդին էին մերժում, Թալյաթին էին սատարում, հա։ Թալյաթին այսպես հավաքվում էին տենց իրանց այսպես, ու ասում էին քաներ, մենք հպրոքն ենք դելյար, դու մեր պրմիսնս կեր արկվակը վարկե Թալյատ։ Ու սրանք երբ որ գալիս ասում էին, վաղը թուրքը կվտնի քո գյուղը, ջոկատ կազմի, հրացան վերցրու, պաշտպանվի երեխեք որդը լազմարը, թուրքը հետ 100 տարի ապրում թուրքը, լեգերի թուրքը չկա։ Սարսափելին են չի, որ սրանք կոտորվում են, սրանք որ կոտորվում են էդ վեճ։ Մարդկային ողբերգությունը, անմարդկային կատակերգությունը նրա մեջ է, տղեր, որ սրանք պատճառով նորմալ մարդիկ են կոտորվում, հայեր։ Դու մի հատ լսես, լսես, թե ով է հայը, որն է հայ ժողովուրդը, հայ ազգը, ով ես դու, մի հատ լսիր էլի, հիմա հայ ազգն է, լսիր։ Ես հայն է։ Մեր ժողովուրդը իսկ սա դու ես, այսա արա ես դու ես այս ես դու Մատու հայ ես արա Արա դու հասկանում ես, որ դու կատաստրոֆա ես, դու ողբերգություն ես դու, ողբերգություն Դու գիտես ով է Տիգրան մեծը, Պապ թագավորը, Վարդան Մամիկոնյանը, Նարեկացին, Քուչակը, Ազնավուրը, ինչու չէ, Համասյանը, Մխիթարյանը, Արոնյանը, գիտես ովքեր են, ասել, այ դա ժողովուրդն է, ժողովուրդը շատ չի լինում տղաճան, ժողովուրդը լինում է քիչ, ամեն դարում մի քանիսը, ժողովուրդը այն գյուղացին է, որը հող է մշակում քո հետ քաղաքական խուժանությունների հետ կապ չունի, ժողովուրդը այն բանվորն է, որ պատեշարում ուղիղ ոչ թե քո նման, ժողովուրդը այն զինվորն է, որ կանգնած է սահմանին, որի ծնողին դու քրտում ես, դու գիտես ով ես, դու ժողովուրդ չես, դու ուզում ես շատանաս, որ քեզ շատը զգայ, բայց ես քեզ ասեցի, ժողովուրդը շատ չի լինում, ինչ-որ մեկը քեզ խաբել է։ Դու են մարդն ես, որ պատերազմից հետո պատերազմ ես գնում, նոյեմբերի 9-ից հետո պատերազմ գնացող տղա ես դու։
ինչի տղա ես, որովհետև ես հաշվել եմ միայն սոցցանցերում նոյեմբերի 9-ից հետո 6323 կենթանի հականեց շորերը հրացանը գնացին տեղից սկսեցին լայվ եկտոր ընդեղից ասելով ձորերից վերես Երևանի բաներից, մանումենտից բանից հանը էդ ես դու գիտես որ աշխարի ոչ մի տեղ ոչ մի չեն որ ասեցին ոչ մի հրյա այդպես բաներ չի անից թե սահմանի վրա գնա կանգնի զինվորի ծաղրի դու կանես այսօր դու ես դու հայ չես դու կարաս գնաս ուրիշ մարդու ուրիշ երեզմանի մոտ կանգնես ես իմ երեխու երեզմանն է էլի տենց բան ոչ ոք չի անի դու կանես դու ուզում ես ասես որ սա քո հայրենիքն է ես քեզ մի խնդրանք ունեմ ես ոչ ատում եմ ոչ բան անգամ չեմ էլ զզվում խնդրանք ունեմ գնա հələ գնա հարևան երկիր է էլի այնտեղ ես դինում եմ գնա այդ կոմում եմ Լսի, վերկաց գնան դեր մուղամ լսի չայ խմի, կեզ ընդեր լավ գնա, կեզ ընդեր փող գտան գնա, ասա կյով գնա, այլի գնա։ Այավ այդ չոքում եք ինչ կայվա որ սա չկա։ Հիմա, երբ որ սա չկա, որը հայ չէ, մեզ էլ ոչ մի բան պետք չի, մենք էլ չենք կարող ասել, պետք չի որ մենք ասենք, մենք ենք տերը մեր երկրին, ով ումը պիտի այս երկիրը, ոնց կարող է Ազնավուրի, Նարեկացու Սպենդիարյանի երկիրը, ես մուղամ լսող ատլախիրը լինի, ոնց, դա հնարավոր չի, սա մեր երկիրն է, ու ես ինձ թույլ չեմ տա ասել, հայ երկանգնեք միացեք, ես բաներ չկա, ում հետ միանա չէ, սա մեր երկիրն է, մենք կանգնած ենք, մեզնից պահանջում են ընդհանրը մի բան, դեր կանգնենք մեր երկիրն, ես կան բան։ Սիրելի հայրենակիցներ, ձեր անունը տպողների հեն այդել եք հատկացրել են, բոլորը դեպի ազգային ժողով, բոլորը դեպի ազգային ժողով և մենք կհասենք, և պորմիկի ծնունդերը մեր անունը չեն ծծի, 10 տարի մեր անունը ծծեցին, ուղիղ 10 տարի, ես սա հարստությունը թալանեցին մեր ամբողջ, հերքելա բոլեղա, սապկատ տրապեց բոլոր շոների, բոլորը դեպի ազգային ժողով,